Անցնենք հայկական թեմաներին։ Մի քանի օրից Սյունիքում գտնվող Զորացքարերժան ավայրում կվերսկսվեն պեղումները։ Վերջին 100 տարում դամբարանդաշ տեխնագետները պեղում են պարբերաբար ու ընդհատումներով։ Մինչ ուսումնասիրությունը կվերսկսվի, չի դադարում բանավեճն այն առեղծվածի շուրջ, որ հնավայրը աստղադիտարան է։ Իրականում բոլոր նրանք, ովքեր պնդում են, թե հնավայրը աստղադիտարան է եղել եւ Ստոնհենջի հայկական նախատիպը, հնագետները չեն։ Հակառակը պնդողները, որ քարահունջը աստղադիտարան չէ եւ քարերի վրա արված անցքերը զուտ կիրառական նշանակության համար են, հնագետներն են։ Իմ գործընկեր Դավիթ Դավթյանին հնագետները ցույց են տվել Զորաց քարերի հնավայրից մի քանի 10 կիլոմետր հեռավորության վրա գտնվող նույնպիսի անցքով քարեր։ Սա հին ու հայտնի կոնսերվատորիա է, զարմանալի է, չէ՞, գուցե անհավատալի, վարկած է, ընդ որում ոչ միակը։ Որ սա աստղադիտարան է, որ սա մեղուներ պահելու տեղ է, կամ մեղուներ վարժեցնելու տեղ է, որ սա այլ մոլորակայինների օդանավակայան է եւ այլն եւ այլն։ Այդպես էլ չեն ընդունել, որ սա նախկին բնակավայր է, կողքին դամբարանադաշտ, քարերն էլ պարզապես դրված չեն, շարված են, պատ են։ Մետրից ավել բարձրություն արդեն ունի։ Եթե ավելացնենք եւս 1 մետր, կամ ինչ որ մի փոքր ավել, 2 մետրանոց պատներ է ստացվում։ Պատը սկսվում ու ավարտվում է 1 կետում, բացի միայն մուտքը։ 2 քարեր դրված են մյուս քարերին հակակողմ 90 աշյանի անկյան տակ։ Ներսում փոքր հեռավորության վրա դամբարաններն են, մեկն արդեն բացել, ուսումնասիրել են, կառուցել են դամբարանը, պատերը, ծածկասալերը, ծածկել են նաեւ Եվ հետո կատարել են թաղումը։ Այստեղ 4 մարդ է թաղվել, 4 տարբեր ժամանակաշրջանում։ Մնացորդները կան, նրանց հետ դրված իրերը նույնպես մասնակի պահպանվել են։ Այդ երկաթով, նիզակներով, դանակներով, հրաշալի խեցեղենով։ Մոտ 800 տարի առաջ եւ ուղարկավորությունից մոտ 1300 տարի անց ոմանք դամբարանները բացել են, ապաստարան դարձրել։ Հավանաբար սելջուկներից են թաքնվել կամ մողոլներից։ Սա միակ դամբարանը չէ, տարածքում 30-ից ավելի գերեզմաններ կան, մեծ, փոքր, բարձրում եւ լանջերին։ Սա պայմանավորված է հանգուցյալի ծակմամբ, սոցիալական դիրքով եւ ունեցվածքով։ Սոցիալական բարձր կարգավիճակ ունեցող ինչ-որ մեկի համար սա կառուցվել է եւ հետո բարբերաբար օգտագործվել։ Դամբարանախցերը ծածկել են ուղղանկյունաձև եւ հաստուբարակ կողմեր ունեցող ծածկասալերով, որպեսզի չփլվեն։ Պատից առաջ են գալիս երկու կողմից, փոքրացնում են թրիճկը եւ վրան արդեն կարճ ծածկասալեր դնում։ Դամբարանին կից բնակավայրն է, հուշում է պատերի ձևը, սենյակների դասավորությունը։ Ունեն որմնահեծ, այսինքն հատուկ հարմարանք, որը կծվել է պարսպին, ինքը առաջ է պարսպից եւ պահպանել է պարսպի ամրությունը։ Հայտնաբերված արձանագրությունը հաստատել է այս վարկածը, տարածքում բնակվել է մոտ 5000 մարդ, որոնց գերեվարել են։ Ուրարտական արքաների աչքը եղել է այս տարածքի վրա։ Արշավախմբի ղեկավարն իր հիմնական հարցերի պատասխանները գտել է, մինչդեռ անհայտ է միայն մի կառույցի նշանակությունը, այն միակն է իր շրջանաձև պատով, տուն չէ, ոչ էլ գերեզման է։ Սենյակը, սա տաճարը, սա ինչ-որ մի այլ բան, հարթակ, որտեղ ինչ-որ բան են կատարել։ Դա ցույց կտա, երբ որ կմաքրենք, կպեղենք տարածքը, բայց ինքը եզակի է իր ձևով։ Եվ գլխավորը, Փարիսերունին համարում էր, որ հայերի նախնիները անցքերով աստղերին են հետևել, տարածքն աստղադիտարան է, հնագետները հերքում են հակադարձում փաստերով ու հետազոտություններով։ Այս անցքից որևէ աստղ չեք տեսնի։ Լավագույն դեպքում, ասենք, մեր օպերատորի կոշիկները Երևան։ Մերուն ու կողմնակիցները տեղում նույնիսկ փոքրիկ շտկումներ են արել, քարերի դիրքը փոխել, պատը ներկայացրել որպես դիտարկման միջոց։ Քարը ուղղել են, ըստ չիվն են խրել այստեղ, որպես ինքը ճիշտ անկյան տակ կանգնի։ Աստղադիտարանի վարկածը գուցե հավատ ներշնչեր, եթե անցքերը լինեին 1-2 քարի վրա, մինչդեռ բոլոր քարերն են այդ տեսքով։ Կարելի է մտածել, որ 3000 տարի առաջ մեր նախնիները ուրիշ բանոգործ չունեին անելու, քան 100 մետրի վրա աստղադիտարաններ կառուցելու։ Ընդ որում անցքեր ունեն ոչ միայն ուղղահայաց, այլև հորիզոնական դասավորված քարերը, դրանցով անհնար է աստղ տեսնել։ Այստեղից արդեն գետնիտակ չես նայել, իսկ այնտեղից հանգուցել է մեզ դժվար թե կարողանան նայել։ Իրականում անցքերն արել են քարերը տեղափոխելու համար, անցքը երկու կողմից մշակել են, որ կարողանան հանքից դամբարան բերել։ Կենտրոնում բացել են անցքը, հետո այս անցքը հարթեցրել են հատուկ նպատակով, որպեսզի երբ կապերը, արանները կամ այդ թոկերը գցես, կաշվի։ Քաշելիս ինքը շուտ չկտրվի այդ ելուստներից։ Մոտ 4000 տարի առաջ այս սալաքարերը տեղափոխվել են այստեղ ոչ թե մեքենայով, այլ եզներով։ Իսկ այժմ մենք փորձարկում ենք, թե ինչպես են տեղափոխել։
Սա 500-ից մեկը չէ, նոր է նույն չափի, նույն քաշի։ Ավակյանն այսպես հավաքել է, շարել ու գրի առել նաև նոր վարկածները։ Այստեղ ծով ա եղել, հա, եւ որպեսի հանգստյան օրերին եկել են ձուկ որսալու, անցքերն արել են որպեսի նավակները, հա, այդ մակույկները բանը խարիսխը, խարիսխի դերա կատարել։ Ընդ որում անցքերով քարերը միայն այս դաշտերում չեն, Սյունիքում շատ կան, ծակված են տապանաքարերը, հուշաքարերը, նույնիսկ եկեղեցիների խաչքարերը։ Շնորհակալ այդ ձևը այստեղ օգտագործվել է։ Որոտնավանքն է եկեղեցական կրթական համալիրը, որտեղ թաղված են հոգևորականներ, ծածկված են անցքով սալաքարով։ Վարպետը պատրաստել է տանը, հետո կապել պարանով, ձեր օգնությամբ կամ եզների օգնությամբ տեղափոխել։ Այս ամենը հնագետների վերջին ամիսների հետազոտության արդյունքն է, գտածոները հավաքել են ուղարկել ուսումնասիրության։ Մարդկանց մնացորդներից պարզել են, որ հայեր են թաղվել, որոնց փաթաթել են կտորով, ուղարկավորել սաղմի տեսքով, որ հաջորդ կյանքում վերածնվեն։ Մնացած մանրամասները հայտնի կլինեն 2018-ին, երբ բացեն բոլոր դամբարաններն ու սենյակները։ Սա գուցե այնքան գրավիչ և շահավետ չէ, որքան տարածքը աստղադիտարան համարելը, բայց կարևոր է, որ հուշարձանն ունենա ճշգրիտ և ապացուցված պատմություն, զբոսաշրջիկներն էլ այցելեն ոչ թե հորինված աստղադիտարան կամ կոնսերվատորիա, այլ հազարամյակներ առաջ ստեղծված բնակատեղի դամբարան, ծանոթանան պեղումների արդյունքներին, որոնք օգնում են վերջապես ու իսկապես գաղտնազերծել զորած քարերի առեղծվածը։ Դավիթ Դավթյան, Ալբերտ Գալստյան։